Բայ Լուսկարիչ։ Էս ինչ դուխ ես ցանել, Բարլուս, քեզ չեմ ասել, սեքոնդ հենդի արտադրանքից մի օգտվի, մանավանդ որ գիտես ալերգիա ունեմ։ Հումոր 10-ից 10, դերասանական խաղ 10-ից 11։ Պրոստը այս վիդեոն նայելով ես հիշեցի ոչ թե իմ ալերգիկ ընկերոջը, այլ այն ընկերոջը, որ շատ մեծ ականջներ ունի։ Թե բա ինչքան մեծ ականջներ ունի քո ընկերը, Մարտուն։ Գնացինք։ Իմ ընկերը այնքան մեծ ականջներ ունի, որ ինքը լսում է դաժե վաղը ինչ է կատարվում։ Այնքան մեծ ականջներ ունի, որ NASA-ն էր իրան գրել, ուզում էին իրան ուղարկեին տիեզերք։ Սպուտնիկ էլի։ Այնքան մեծ ականջներ ունի, որ ինքը սենց կտրուկ շարժվում էր, անտիցիկլոնային փոփոխություններ էին ելնում կլիմայի մեջ։ Դամբոն այդ ընկերոջս խղճում է։ Իրան AirPods-ներ պետք չեն, ինքը պրոստը պրյամոյից կպտում է հեռախոսի Bluetooth-ին։ Պասպորտ, վիզա, բան, տենց բաներ պետք չի։ Մի քիչ ուժեղ քամի լինի, կտանի էլի իրան, ուր որ պետք է։ Ընկերոջս մի անգամ ձերբակալել էին, վերջում որ պետք է նկար անեին, պանորամայով են արել, որ տեղավորվի։ Դե իրա պլյուսներն էլ ունի, այդ ընկերս բարձի կարիք չունի, էլի ֆռում է աջ կամ ձախ, մի ականջի վրա քնում է, մյուսով է ծածկվում։ Կոմենտ գրելը, որ այդ ֆիզիկական է, այդ մարդ չի ընտրում, չի կարա ուղի, միշտ հիշեք, որ կան մկրատներ։ Եթե խնդացիր, լայք, follow ու ուղարկի լոշտակ ընկերոջդ։